Հենց պատմը տեսնիմ, ինչ եղել։ Երևանցի աղջիկ եմ։ Վայ, ինչ սիրուն ա, ինչ խելոք աչքեր ունի, էս ինչ լավ շունիկ ա։ Կարելի ա իրան սիրել։ Սի հա, աղջիկ ջան, բայց պես որ ձեռքդ ինքը տեսնի, էլի։ Հա։ Վզի հետևից չմոտեցնես։ Իր աչքերի կողմից մոտեցրու, հանկարծ ռեակցիա չտա, էլի, չբռնե շունը։ Հա, չոկավ դեմը, սիրեց, խաղաց, վայ, էս ինչ խելոք աչքեր ունի, էս ինչ խելացի ա, էս ինչ լավն ա, էս ինչ խելոք ա, տոսի դե աղջիկ ջան, դու ես շատ գովացիր արդեն։ Որ աստեղ խելոք, երբ շախմատ կխաղանք, 3-2 կկրվի։ Ու ես քթիս տակը խնդալով Ռեքսին առա գնացի։ Հելում Կիրով։ 16-ով հետեգանք, հասանք նորից կինո Հոկտեմբերի դեմը։ Նոր ջոգեց, վայ, ջաջա կատակի կանում, յո։ Աղջիկ ջան, խիղճդ կդրի, ական ուշ։ Ոչ, ինքը հավատացել էր, որ Ռեքսն երկու պարտիա շախմատ կկրի։ Ես կհավատամ, ինչ։ Եթե մարդը հումորի զգացում չունի, ինչ կուզես պատմեմ, մեկ օգուտ չունի։ Չի հասկնա, սերություն չունի։